Вольчми негатив, եղիր դեպոզիտիվ։ Պարզ լերի։ Համալերի Վիվարոյ անհատական խաղային հաշիվը 1000 դրամ գեվավերի գումարով վիزا MasterCard արկավճարային համակարգերի միջոցով։ Կուտակի Թոմսե և Ստացիս Նի Սանտերանովտո մեքենակն 10 միլիոն դրամ բարձնական ֆոնդի կոմասնաբաժինը շահելու հնարավորություն։ Վիվարո։ Մերոնք GTM կայքի եթերում ես շարունակում եմ։ Մերոնք շարքը բարելձես։ Երևան Արգավանդի հաջ մերկում ենք։ Այստեղ ինչպես եւ բայց դեպի որոշել Հանրապետությունում արտակարգ դրությունը ուրեմն ճանապարները փակ են ցույլ են տալիս միայն նրանց ովքեր իրավունք ունեն ովքեր ընդեղ են մնակվում կարծես թե կարկը չեն խախտում մեր աչքի առաջ մի քանի մեքենա პარզապես հետ վերադարձավ ցունեին համապատասխան փաստաթուղթ եւ ցունեին իրավունք շարժվելու առաջ ուրեմն նրանք մնացին քաղաքում բարքաստո կարծես թե կարկը պահպանում է ոստիկանները երբեք մեր մտքում չեր ասնի, չէ՞, որ եթեք կուրախանանք կամ կասենք ապրեք դուք տղերք, լավ գործ եք անում՝ ըստանելով ձեր կյանքը, իրենց էլ парքու պատիվ, մենք մեր սոցիալական հերավորությունը պահած հիմա այս պահին պիտի փորձենք հասնել հոկտեմբերյան այնտեղ մի այգեկորց ընկերոջ հետ պիտի հանդիպեմ, առավոտյան հերազայնեցի ասացի ինչ եք անում ասած արևը դուրս եկել այգինը մշակում գոմախ պենք տեղափոխում ба ձմերն ինչ են կանելու այնպես որ կորոնավիրուսը ինչպես ասում են ում շունն է պետք է զգուշ լինենք բայց պետք է հայտնի ճփորնո մրճյունը հիշու՞մ եք ասում էի աշխատեցիր ամառը ասա ինչներ պատճառը այնուամենայնիվ գյուղատնտեսական աշխատանքները մեկնարկել են եւ այսօր ըստ էության մերոնքի առաջին այցը կլինի հոկտեմբերյան այսպես փակ ճանապարներով օրենքի ծույլտվությամբ մեր իրավունքով աշխատանքային կնիկով ամեն ինչով գնում ենք հաստենք հոկտեմբերան տեսնենք թե ինչպես են սկսել գյուղատեսական աշխատանքները եւ ինչ են մտածում ընդհանրապես հողի հետ աշխատող մարդիկ այս ամենի մասին արմավիրի հացիկ գյուղում ենք ես անընդհատ հոկտեմբերյան ամսում ճանապարհին ասացի ոստիկանները իրոք հսկում են ճանապարհները միչեւ արմավիր քաղաք հասնելը նորից 포ստեր կային այսպես ասած նորից ստուգում էին եւ դա լավ է ես արժամանակ առաջ մի հավորդի հետ հիշեցրի ասացի այսպես ասած Facebook-յան ընկերություներ միտեղ հանդիպել էինք ասած ես նայել եմ տեսել հราวիրեց իրտուն Դավիթ Սիսակյան եւ ձեզ պատմեցի որ Երբ կենաց էինք ասում երեխաների համար, ասած իմ երեխաների հետ ես ով խմում եմ Նիկոլ Փաշինյանի կենացը։ Ահա այդպես օրեր առաջ զանգահարեցի Դավիթ Սիսակյանին, ասացի ո՞նց ես։ Քանի որ տարիքը փոքր չի, այսպես ասած այդ ռիսկային խմում է, գիտեմ, Այգիոնի, գիտեմ, հողագործական աշխատանքներ անում, աշխատանքներանում մեղվա պահը, ասած ես կորոնավիրուսի դեմ պայքարի իմ դերը ունեմ։ Եվ դա, ինձ թվաց կտակյանուն՝ པարզմեծ, որ պարոն Սիսակյանը իրոք դեղ ունի։ Եվ այսպես, ինչպես եվ ասացի, եւ ասացի, եթե չաշխատենք, ամառը ձմեռը ոչինչ չի լինի։ Դավիթին գտանք, հանդիպեցինք իր այգում, երբ Մշակոմեր ցարերը հողը, հետո եկանք, ուրեմն, մեկ ուրիշ այգի Միծիրանի ցարի մոտ, Տիրանի ցար, Տիրանենի, որ այսպես ասած, խոնարվել էր, բայց իր հաստ ճուղերով, այսպես ներքևը միտըsa կենացունիպես դարձել ու ուրեմն շարունակում է պատուղտալ ինչպես մարթը ընկել է սակայն երբեք չի ծնկել ասել մեծն սևակը այդպես էլ ծառը ընկել է բայց չի ծնկել պարոն տեսական ամենահետարքիր թեման քանի որ ասացի կորոնավիրուսի դեմ ես դեղ ունեմ եկեք հლა խոսենք այդ դեղից ի՞նչ դեղ ունեք դե խոսենք ի՞նչ մի քիչ որ դեղ ունեմ մի քիչ բան հնչում ուղակի բոլոր մեղվապաններն են ունեն այդ տրոպոլիսը ակնամոմը շատ važus 10 տարի առաջ ես օգտագործում եմ կսում եմ այս գայմարը դի տարածքը կոկորտս հանում եմ խորխը ցանկացած գրիպ եթե խորխը հանեցիր կոկորտից հանեցիր թոկերից ինքը չկա բայց քանի որ սրա մասին ի քան ասացին արդեն վախեցած եմ դրան ավելացրել եմ հակասնգայի Ես մի քու քաթիրել եմ ռուսական թեմաներից վերծրած մի քու քաթիրել եւ երեքիս եպ խառնում։ Չգիտեմ դա իշքան օգնում։ Ուշադույժ օգնում է։ Ես հիմա առաջարկել եմ թերցցին, ասել եմ ունեմ եկեք տարեք, ասել են լավ։ Զանգ։ Պاسեք, զանգահարել եք առողջապահության նախարարության հա՝ թերցգի։ Թերցգի զանգել եմ, ասել եմ որ մեղվապայ ունեմ պատրաստի եկեք տարեք։ Ներողություն եմ խնդրում։ Դուք վաճարքի համար եք ասել, թե։ Չէ, չէ, ամոցի։ Ո՞նց վաճարքի։ Այսն եք ողայինի վաճարք։ Ես 25 տարուց ազվել, ես այդ ագնամը բաժանում եմ։ Հարազատների բարեկամներ, հարևաններ ոչ մի անգամ փողով չեմ տալիս։ Ոչ մի անգամ եկելն առիտա եղել։ ը մի դեպքա եղել, որ մարդը փողա տվենձի, ես իրան արքելել եմ իմ տունը գա նա ուրիշն է գալիս, տանումա դրանա տալիս։ Լավ, ականջե ականջի Արսեն Թորոսյանի, հուսանք որ ականջալուր կլինեն։ Չէ, ամүл չի։ Ես հիմա էսնեղային մեր ժողովրդին տանեն փորձեն, միգուցե միゃք տարբերակնա, կարող է բացարձակ տարբերակ չի։ Փորձը փորձան չի, ես ի նորա տոնց անում եմ 10 տարուց ազվել, իսկ հակա սնգայինը, էս այնքան ավсин բախիցա։ Հետը համատեղ հիմա խոսում եմ։ Մի քիչ էլ веряկիս։ Այդը չգիտեմ ռուսական տարբերակը ինչքանով աճիշտ ասիդե հորն թողնա։ Լավ, բարի։ Հուսանք, որ կտանեն կփորձեն գուցե ստուգեն լաբորատոր պայմաններում եւ ես տունը դրել եմ, չեն չի զանգում, ասինքն կզանգեն։ Չի զանգում։ Բայց կարելի է check, կամ էլ ես գնամ այդ մարդկանց անեմ, ինչ որ պետք է։ Մի քանորս գործերս կpծնեմ ճիշտ ասած, չեմ կարա այս գործերը թողեմ։ Յուղացին հիմա այնքան խնդիրներ ունի։ Հիմա եթե դու չանես այդ գործերը, դու կորած ես։ Պարոն Սաքյան, տեսեք, Վարչապետը կառավարությունը ընդառապես հայտարարել է, որ շատ ուրشادիր պիտի լինեն հատկապես գյուղատեսականը, քնիները ցարքավորելուց եւ այս տարի պիտի ավելի շատ դարձնել լինի գյուղատնտեսական տարի։ Կանզի բոլորըս հասկանում ենք աշխարհի արժունաբերությունը։ Կան գարավ դեռ, այսպես ասած, վերագործելուն ժամանակ է պետք լինելու, իսկ հողը մեզ կարող է պահել։ Այի ինչ վիճակ ունենք։ Այո։ Հիմա ես կփորձեմ խոսեմ որเพզ հայ հային ենք անեն եղել տրորել, այն մրջյունի բնի նման, մրջյունի ցունը քանդում ես ինքնտեղ է սարկում։ Մենք էլ տենց ենք։ Հիմա կորոնա կլինի դժվար ժամանակ կլինի, մենք մեր գործերը պետքա անենք։ Մենք այդ աշխատասիրություն ունենք, այդ հերատեսություն ծասիべる։ Նույնիսկ βέρկը կարողա չծախվի, բայց մենք չենք կարա ձեռներս ցալած նստենք, այդ գործերը լրիվ պետքա անենք։ Օանենք այդ խնդիրներ կան որ որոգման ջրի հետ կապված այդ նախքին իշխանությունների այդ ապուշությունը որ կա, այսինքն շարունակում է իներցիաով գնում է։ Պարտանուք չունենք։ Այսքան ժամանակ մի գյուղնախարար չի եղել, որ մի անգամ ներողություն խնդրի հայացից, ասի՝ հարգելի ժողովուրդ, դուք այսքան ժամանակ ազոտական պարտանուք եք տալիս, առանց ֆոսֆորի։ Մեզի կներենք, բայց ապագայում կլնի։ Կկատարել ապուշություն, ազոտական պարտանուքը դարսենք առանց ֆոսֆորի։ Ինչ է անում։ Վնասը տալ։ Վնաս չի տալու, օկուտ չի տալի։ Մի 30-40% ով օկուտ է տալի, վնասը չի տալի։ Հետը պետք է լինի անպայման ֆոսֆոր։ Ես չեմ ասում կալյում։ Դրանք չկան։ Ես երկերը քիչ է արտադրում, այդ կան հարուստներ կան մանկա։ Բերեցին չինական ֆոսֆորը, ասենք լավ է, կալյումը բերի, բայց հիմա դա չկա։ Գոնե եղածը ինչ որ կան անեն, էդի վերեն, ինչպես մեր գործարանները պատրաստեն։ Այսինքն փոսոր մենք այստեղ կարող ենք արտադրել։ Դերս չեմ ամ սովետի ժամանակ ཐապած էր։ Հիմա իրանք իմանան որտեղ կարող են արտադրությունը։ Ես Դավիթ Զադոյանի ժամանակ գնացել եմ յուղնախարար մի բանի համը, որ դնոք արտադրեն։ Այնտեղ ճիշտ է, նախարարը այնտեղ չէր, միքին տղամարդ կար այդ առաջի հարկում։ Դե վերջը ասեցին որ 1000 տոննայի համար մենք պայմանագրից չենք կնքի Կրասնոդարի հետ։ Բայց ի՞նչ անենք, գյուղացին աշկերե փակ գործեր անում։ Շատ ուժեղ արցունավետ պրեպարատա ասին որ դա մնում է մրգի մեջ։ Չգիտեմ ինչ կանոවා, ճիշտ, բայց պրեպարատը օտիտո մեզ օգուտ էր տալիս։ Հիմա էդի ի՞նչ ենք։ Ինչ թուն վերում ես 5 անգամ ավել, 4 անգամ ավել, 10 անգամ ավել։ Ամենաշքի դես օգտնաշատ, վնասնաշատ։ Մերտան շատ թանգանստեմ։ Տեր կանող չկա, ստուգող չկա։ Այ ոնց որ դեղերն են ապտեկայում ստուգում, ինձ էլ սապտի ստուգող համակարգ լինի գա բոլորին падջի։ Ինչա այդ դեղը 5 անգամ ավել չէ, որ ես 5 անգամ ավել փող եմ տալի։ Շատ ժամանակ էլ մի քիչ բան алып, վեր կնա վառում էս անում։ Արդյունքը այդքան գողացած էս չի էլի։ Այսինքն լավ չի վերահսկվում աս ձեզ, հա։ Մենք անպաշտպան ենք։ Մենք մեր հարցերը մենք ենք լուծում։ Այսօր յուղացին լուծումա թե՞ իր խնդիրները ռոբլեմը։ Թե պետությունից ցած եկած այդ ապուշությունները, պետքան ռոբլեմները, դա մարտն է թե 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 լուծում։ Բայց Եվրոպայում դա չի։ Պետությունն է լուծում թե՞ իր ռոբլեմը, թե ժողովրդի ռոբլեմը։ Ստեղ ամեն ինչ մեր վստինան դերած։ Դուք մենք էլ ամեն ինչը լուր տանում ենք, voyaterում ենք, աշխատում ենք հայերval, աշխատում ենք մեր թասի բաշխած արժույթը չկորցնել onel վերջինչ կլնի ինչ ասեմ որ արստված մեր գրքից անպակասն լինի ներողություն հիմա ուզում եմ այսպես էլի այսինքն այդ հայտարությունները որ արվել է որ պետքա շրջվել դեպի գյուղացի bundled դուք շոշափելի ոչինչ չեք զգացել ձեր մարզի ասենք թե դե ես գնացել եմ ասենք 100% վարկ գնացել եմ գրվել եմ 1 միլիոն դրամ կտան չենք էլ չգիտեմ պատանուտ գրվել ենք չգիտեմ գбеրեն թե չէ հետո որ եթե beren ուշացած beren ումն է պարադաուզ այդ պարադաուզը վաղուց անցա տարի պիտի վերած լինեին որ այնց հունվար անցավ ասեն ու ուզում է եկեք տարեք դա լա պրոբլեմ փողը տալիս ես առումես այնքան եմ ուշացնում դրա իմաստն էլա կորում տալիս ես ուշացած էֆեկտերին չի մարդուքա շատ շուտ պիտի տալ մարդկա ուշ պիտի տա բայց այդ պարադաուզը պիտի անցա տարի վերած լինեին այ այտենց դժվարությունն է մեր գլխից կախված բան չէ բայց իջանում ենք հայ մնանք այս վիրուսն այս ամյուս կողմիցը վ라տվել բայց գողացին աշխատում է ինքը չի ես աշխատում եմ ես չգիտեմ այդ իր առաջարկածը կոգնիցի օգնի բայց եսիմ աշխատանքը կատարում եմ լավ բարի ես էլի հիշեցնեմ ասեն եսպես ասեմ մարդ ու տեղը որ նեղում է բոլորին մռանում է մի երկու ամիս առաջ ասում եք երախիկից հետ Նիկոլի կենացնել եմ խմում հիմա էլ եք խմում իհարկե Չու Նիկոլը այն մարդն է որ ինքս ուզում է հայպայի մարդպայի պետություն ստեղծի այս ո՞նց իրականաց չեմ խմում Այդինչ քառով էլ չկա որ ասենք դես ինքն ասել է, հայտարարել է, դեր դուք շոշափելի որպես գյուղացի, որպես մարթողի այդ աշխատող չեք զգում որ ասենք պատկան մարմինը, չգիտեմ, գյուղատեսական նախարարությունը ձեր մարզում արագացնեն, բերեն, չկա, չէ։ Դե հիմա այտենց որ ասենք կողքից նայում ես ոնց որ մենակ নিকոնն աշխատում։ Մի հատ նախարար չտեսանք որ կարքին լուրջ բան ասեր։ Սպասում են ինչ ասի, որ անեն։ Դե դա մարտը չի կարա այդքան ունիվերսալ լինի։ Ումից բոլորը պիտի աշխատեն ու միշտ նշանակումա դավաճանում են։ Ոբայց դու դավաճանացի լավ արի تۆմիսը գա դավաճանի, չա։ Անգելա 102-ը 100-ը առանց։ Իսկան կարումա ինքը ոնց որ տարապելով աշխատում է, անում է իր վերջի բանը։ Ես դրա համար ես չեմ կարի իրա կինացի խմեմ։ Ես Նիկոլայան եմ, ես հավատկուն եմ։ Որտեւ ես հայեմ։ Ես հավատում եմ, որ գալիս է իշխանության գلول ու մեզ տանում այնտեղ, որտեղ մենք իրա կողքին ենք։ Ինչի՞ պիտի չհավատամ։ Բայց նդկ, չեյ, ինչ անեմ, նախկիններին հավատամ, հա? Ասենք ենք ռադիոյ կա, պակաս ռադիոյ կա, դասենք օրինակ մարտի 1-ի թեման։ Մինչև մի գնում ասես սերիալ է, որ award ունի, բայց սերիալները սովորաբար մենք դիտենք, չէ՞, ինչ award ունի։ Պես գիտենք, ոչ award ունի, բայց եթե վերցնես մեր երկու մարտի 1-ի թեմա գոյություն ունի։ Ինչի՞, որտե՞վ երկու մարտ են մեღավոր։ Մեկը ապացելավոր ինքնն արե, յուստել եկա բոլորի ներկայությամբ ասեց, որ մարտի 1-ը դեռ դաս չի ճեղա երե երկու մարտն արել են բայց չգիտեմ ի՞նչ են մังկալի ի՞նչ են անում։ Հիմա Նիկոլաստը ի՞նչ անի, ես չգիտեմ։ Պետք է միանգամից երկու օրվա մեջ այդ հարցը լուծվի։ Մարտուն եթե դատահาสնում, դատենից մնացածները չպետքա դատվեն։ Մնացածի՞ն ի՞նչ ողունի զեմած ուժերի նախարարը, նաչանինք ստաբը։ Նրանք ի՞նչ ողունեն։ Նրանք մասնագիտ են, նրանք հանցագիտ են, բայց հանցագործ չեն։ Եթե նրանք դատվեն, կլինի անարդար արդարություն։ Դա դրանով դի պաշտպանի, իհարկե հեղափո Եղոր Կոստանյանն ասում են Արիստե դու ինչի մարտի 1-ի թեմա փակել ես։ Ահա Արիստել է դու պիտի պատասխան տաս։ Է, կարող է գին Եղոր Կոստանյանի դիժա նորմալ է։ Ինչի փակեր իրա 7-ը կարծում եմ կան էին։ Բա ի՞նչ աներ այդ մարտը։ Ինքը ո՞վ էր։ Էնի ասում են՝ վայ հարկ հարցուցանը մահացավ է, ի՞նչ առասկային վո կա էր։ Է, Կուտոյանի մոտ թղթեր կա։ Այսինքն Կուտոյանի մոտ դի գրացելներ, որ Քոչարյան ու Սերժը իրանք դաս են տվել, էդի պիտի սենս կարդանք մենք, հա? Այդ մարդիկ բացաբաց ասում են, երեսըս էս ծածկվում է, թե ինչ փամփուշտով են գրակել։ Այդ ինչ իմաստ, անիմաստ բաներն ասում։ Ես ինչքան հասկանում եմ, դուք միայն հողագործությամբ չեք զբաղվում։ Պարապենք, անձև եկավ, օրերով նստած ենք։ Համացածու միածրա նարդի խաղը ուրիշ բան չկա, բայց ինչով զբաղվում։ 2 ժամ նստել եմ տունը։ Օ՜, ինչ միանում է մեզնու նայում եմ։ Ես էլ գյուղացի եմ, ես կարող եմ հիմա ապուշ մաներ եմ ասում, բայց ես իմ կարծիքն եմ ասում։ Գուցե քաղաքագետները կա, կամ չգիտեմ իշխանությունները, խելոքները դրա պատասխանը գտնեն կամ մտածելու առիթ նդայ կունենան։ Հիմի, ուզում եմ մի քիչ ամփոփել ու պեսանենք։ Այնուամենայնիվ ունենք արհավիրք, այսպես ասենք, հա, բայց դա այն արհավիրքն է, որ պիտի անցնի, պիտի գա ու գնա։ Եվ մենք հետո էլ գուցե նույն դրանով պիտի ապրենք այդ կորոնավիրուսյան մտանգով։ Եվ եթե սպահին ունեն կանգնած տնտեսություն, միակ ուրիշը՝ գյուղատնտեսությունն է, որ ինքը հանկարծ մեզ գյուղացին սոված չթողի։ Էլ ինչ պիտի անենք, որ չենք անում եւ այստեղ ինչ բանազեունեք։ Գյուղացու համար ռոբլեմ եղել է նախկին իշխանություններից, հիմա էլ մենք ռոկման ջրի խնդիր ունենք անձրև եկավ, լավ տարիա, չեկավ։ Այն նասոսները, որ պիտի վերանորոգեին, լրիվ նոր նասոսներ փորեն, զապաստ պահեն, հենց ջուր չկա վերևը, միացնեն մեզտ այն, որ մենք իմանանք։ Մենք շատ մեծ խնդիր ունենք։ Շատ մեծ ահาว որ մեծ։ Շատ ժամանակ չես ճոկում, այս պետությունն է թե ինչա։ Ժանոցը պետությունից ինչով է տարբերվում։ Պետության մեջ ամեն ինչ հստակեցվում են, չէ՞, բոլոր ծառանիշները ասում են, սենց է։ Բայց նախինից եկած ինչ կա։ Ինչ կա։ Նույնը շարունակվում է։ Հիմա եթե ես գնամ ազգային ժողով, մի քանի հարցեր տամ, են չեն կարա պատասխանել։ ես ապուշություններ ինչա ասես գնում։ Օրինակ, ասենք այս հատ։ Օրինակ, ես ապուշությունը Հայաստանում ռոկման ջուրը տալիս են խորանարդ մետրով։ Որպես դուք միամիտ մարդ, ուրանջա, ես հարցնում եմ, քանի տոկոսն աս տանում խորանարդ մետրով, քանի տոկոսը չի տանում։ Կարա՞ք ասեք։ Չեք կարա։ Ես հիմա ու մի որ հարցնեմ, նա էլ չի կարա ասի որովհետև մենք ոչ մեկս չենք ցտանում խորանարդ մետրով, ոչ մեկս։ Ո՞նց կարելի է խորանարդ մետրով վճարել, բայց խորանարդ մետրով ջուր չտալ։ Միա, անք, մի հատ կարագ իմանակ։ Մի անգամ մի հատ դեպք ասեմ։ Իմ հարևանը դիմացնա, Վերբերյան Հովանեսը։ Ջղայնացավ, ասաց՝ «Բերեք, ինձի խորանարդ մետրով տվեք»։ Ահան ասի՝ «Լավ է, ես 25 տարվա մեջ գոնիք իմանանք, ի՞նչ արժի մի հեկտարը, որ ջրում ենք»։ Մեր կողը դու հարցրեցի, Ուրսը չեն ասի, դե ասի սպասի մի քիչ ուշացնեմ։ Մի շաբաթ հետո դե հետաքրքրությունից վառվում եմ ես, չէ՞, դե վերջի վերջում մարդ ենք, թե անասուն ենք, այ մարդա պետությունա, չէ՞։ Եթե խորարտ մետրա ուրեմն պետք է լինի խորարտ մետր։ Հովանես ինչ եղավ։ Ասին բալը չեն ասի։ Դե լավ, ասի սպասի մի 20 օր հետո հարցրեցի։ Անցնում եմ ասի Հովանես ինչ եղավ։ Ինչ ինչ արժեր։ Ես պատասխանում՝ դավապես գիտեի։ Գիտե՞ք ինչ ասացին։ Ինչ ասաց Հովանեսը։ Ահա։ Որշիմաներ չհասեց, ասած ընցել չհասցին։ Որովհետև ջրի մարտիկ ոչ ազգային ժողովի ղեկավարի խելքին են, ոչ են մեր խելքին, այնքան ավել խելացի են։ Եթե մի քիչ այսպես ասի, պետությունն իրանք հոշոթի, մի քիչ այնց ասես, ժողովուրդն իրանք հոշոթի։ Էն որ ոչ միար դեդի չգիտի ի՞նչ բանա։ Ով ռիսկան է ասի՝ մի հեկտարը քառանորտ մետրով էսկանա։ Այսինքն, այտի սա հիմա դու ո՞նց է գնում։ Սա պետությունն է։ Лав, ես ես պետության մեջ գյուղացի եմ։ Բայց մի անասունի արկավիճակ չունենա, ես կան տարով ամեջ։ Ես չեմ Ինչ է կարիք։ Ես առաջարկում եմ այմար ամոթ էս խայտարակությունը հանեք։ Այս խորանարդ մետրը հանեք։ Գյուղացուն տվեք ջուրը քառակուսի մետրով, գյուղացին գիտի քառակուսի մետր։ Ասենք մի հեկտարը ջրեց, հեկտարը ջրեց։ Ասենք արժի օրինակ եմար 10000 դրամ։ 4 անգամ ջրենեմ, էդ 40000-ը տամ։ Իրան չեն համաձայնվում ջրայինը։ Մեկ էլ վիճացի ասում հա, գուբերեմ ջրաչափ կդնեմ, ասում եմ այն դեր ջրաչափը դրել են որ դու ոնցի չկարանաս նեղես։ Ես ինչ ու կա այնի տամ։ Բայց բարոս ուམ་ չի հակառակն է, դա Սերժի օրոք էր։ Ես չգիտեմ ոնց են հաշվում։ Վերazնեն է խայտարակություն է, ամոթա։ Ամոթա ոչ մի մարդ չի ջրում։ Խորարարտ մետրով բոլոր հաշվարկը դրա վրա ակն։ Ոայ անձրևա գալիս կարող է ես երկու ջուր պակասեմ անում, երկու ջրի փող պակաս կտամ։ Թող շահագրգռված լինի, եթե հաճույր լինի, ջրային արդեն նասոսներն են կփորի, ամեն ինչ կանի, գбере ինչի շատ ջուր կտա, որ ինքը շատ փող հավաքի, ճիշտ է։ Հիմա ջուր չկա, նասոսները չի աշխատում, ինչ ջրելես, չես ջրել, դուր 100%-ով փողը։ Լավ։ Այդը հայտարագություն է սա։ Սա հայտարագություն է։ Սա պայծություն չի։ Ինչ-ինչ հնուցեքա շարունակվում է։ Верчի-верчո ես կուզենամ ված ապրեմ, ահկադ ապրեմ, բայց օրենքները գործեն։ Ես որ իմանամ, սայն pedutyun es, հպարտանամ եմ այդ pedutyunով։ Ես հպարտանում եմ որ ես մարդ եմ։ Ինչ մարդու տեղ են դնում։ Հենց հիմա անանասունի տեղ են դնում։ Ես հենց իմանամ անանասունի կարկավիճակ չունեմ։ Արանցակյան, մի քիչ կոպիտ եք ասում, բայց ի՞նչ ասեմ։ Նեղացեմ ասում եմ։ Բայց եթե ինչ-որ օրենք չկա կոնկրետ բաներ չկա որ ինձ հрамծնում են որպես մարդ, բայց ի՞նչ ասեմ ես։ Բարի, ուզում եմ ամփոփենք։ Շնորհակալություն զրույցի համար։ Հուսանք, որ պատկան մարմինները ականջալուր եղան եւ այո, միայն խոսքով չի, այլ գործով է եւ հողի մարտը ավելի շատ դիտի եւ ավելի է սույգ դիտի իր խնդիրները, որ իշխանությունները կառավարությունը պիտի ականջալուր լինի եւ verչապես այս երկար տարիներով ծեծված, ինչպես Դավիթ Սիսակյանից opposition-ների վերջը տանք։ Կհանդիպենք